Ձեր առարիչը
Հրամանով դսրձեցիր բոլոր տարածները երկինք երկիրը, արդ կավաչենք ես, ովներ, առաջական խնամքի հիբրեվարդահայտություն, օրհնե, խոսեցի այս Սարատ, Վահանը և Ավախինդ, Մարիան, և օրհնե իրենց մատանիները, որոնք իրենց հոժարական, սիրույն խորհրդանիշներն են, ծանոթային խաղաղ սիրով, և Կոսուրբ Երգյուհով, և Արժանի Դարձու, Սուրբ Ամուսնության Սանգարի, Սուրբ Սակին ասներու, առաջնորդի զիլենք, որ Արաքինի գենցավով ու բարի կործերով երջանին կյանքի հասնին, և Սուրբ Խաչին զորությամբ ամրացնելով ազատ իր աշխարհի բոլոր փորձանքներից ու սատանայի բոլոր կայտներից, որովհետև ողորմած և մարդասեր ես, և քեզ կվայել է փառքը, իշխանությունն ու բադիվը, այժմ և միշտ և ավիդյան սավիդենից ամեն, օրհնյա Քրիստոս Աստված մեր, հոգևոր օրհնությամբ, ըստ մատանիս այս նշանախոսությամբ, Վահանի և Մարիայի, զի որս կեցին սա, միշտ խեսե մերցենալ, Քրիստոսա չարաղան ստիված կամ գաղարթած, այլ ամրացյալ զորությամբ Սուրբ Խաչիկով, հրգեսին ամենայն բորոքայթից սարանայի, և քեզ վայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և ավիդյանս հավիդենից ամեն, Դերի զորությանքում ուրախ երիցիտակավոր, իբր բությանքում ծնձած է հուր, դացին տակավորի հուսամքս հետ նորա, ես ընգերս նորա դացին նման, բաղանի չէ հույս ավատացելոց Քրիստոս Աստված մեր, բահյա բաղանյա զասկս այոց, զեկեղեցին սայաստանյայց, նորոգ նշանատյալ, ձարայս Վահան, Ավախինս Մարիա, խաչեղ պայրս, հարսնակույրս, ծնողներս և հարազատներս ընդողանի ավսուրդ և բատվական, խաչի վտքովի խաղության, հրգիա ազատիա, հերևելի և աներևութ տշկանդույն, արժանավոր Յակոբության, բարավորել ես կեզ ընդհոր և ընցրկող պույտ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն, երկու խոսք այս ուրախ հարիթով, անոնք որոնց իսկ ճանշտան կիրեն, երեք ժամեն ավելի չեմ խոսիր, այնպես որ համբերության մենի գրեք, Հայաստանից առաքելական եկեղեցու մեջ այսօր հատուկ խաչի դոներ են մեկներ, այսօր քյութ խաչի դոնին է, այն դոնն է և 327 թվականին Կոստանդին Գայսրի, Բյուզանդյոնի Գայսեր մայրը Հեղինե Թաքուհին կամ Հելեն Թաքուհին ինքը որպես ուխտակնած կերթա Երուսաղեմ մեկ նպատակով, թպնելու համար Հիսուս Քրիստոսի մեր դիրոջ և փրչին իսկական խաչախայրը և գահաչորի։ Եվ այդ օրեն սկսյալ, չորորդ տարեն սկսյալ մեր եկեղեցին և նաև թասական ույս ուղապար եկեղեցիները գտնենք խաչի գտնվելուն հյութ խաչի դոնը։ Ինչու այս բոլորը կսեն, որտեղ մենք իսկապես կհավանանք, թե մեր ուժը, մեր հավատքը, մեր հույսը այդ խաչի վրա թրծված է, խաչյալին և խաչի վրա թրծված է, և երբ կահոթեին Վահանի և Մարիայի համար այդ հավատքով կահոթեին, որտեղ այդ խաչին վրա մենք տեսանք Հիսուսի սերը, ինքը զայրահեղ այդ քայլը առավ, խաչի վրա իր կյանքը դալով ցույց տված է մեզ ինչպես կսիրեին։ Հետևաբար ես կարոտեմ, որ այդ նույն սերով լեցվի նաև Վահանի և Մարիայի սերը, որովհետև մեր երիտասարդները կգարձեն, թե սերը բարձ այսպես ապրումն է, սերը այդպես չէ, սերը անոնք վետերանները գիտեն աշուրթ, գաճի, գծավգի, լպարքավաճի, այդ է սերը, մարդիկ կարձեն, սերը գսարի, սերը չսարի, միշտ բողոքյան մեջ է, կհարստանա սերը, ծյունակնտակի պես կմեծնա այդ սերը, և այդ սերը այդ ձաղմունքը դեսնելու համար երկու կողմ է ինչ պետք է ինչ զողողություն։ Միայն զողողությունն է, որ սերը իսկապես մշակեցնի։ Ես կարոտեմ, որ միշտ հիշեն այս Սուրբ Պահը, Վահանը և Մարիան, և ինչպես աղոթի մեջ սկսվեցա, մինչև որ հայտնվեց ցանգալի պահը և Սուրբ Խորանի առաջ, Աստծո ամբողջական ներկայության իրենց հավատարմության խոսումը դիտան, մինչև այդ պահը մենք աղոթենք, որ Աստված միշտ իրենց հետլա, Սուրբ Հոգին ամեն քայլափոխի զորացնե իրենց հավատքը, սերը, վստահությունը, առավելևս ներշնչե, մինչև այդ ցանգալի օրը։ Հիմա պիտի խնդրեմ, որ բոլորս միասին հայրմերը աղոթենք, որպես օրհնություն և իսկապես նվեր ու բարքև մեր օրվա նշանատյալներում, օրհնյա դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ էլ գինս է, Սուրբ եղեցի անանքով, եկ ես սեարկայությունքով, եղեցին կամքով,
որպես հերկինս եմ հերկի, ես հաց մեր ալմազոր դուր մեզ այսօր, եմ թող մեզ ես բարգիս մեր, որպես եմ մեր, թողում մեր ոց վարգավանած, եմ մի դանիր ես մեզի փորձություն, այլ պրգյած մեզի չարե, զիկոյանքայություն և Եթե ասինքա հասնիքը լար վերջավորդյան կանանան գսե դղուն you may kiss the bride, երազիտ մեջ, ումա մեր դղուն ես դիսեն you may give a heart to your fiancé, դրամ մեր խնդրը, ով լիա։ Եկեք բոլոր միասին բարձր ծավորձան ներկո հրավիրենք մեր այսօրվա գեղեցիկ զույգին, այս գեղեցիկ տարբերին։ Ուրեն ուրեն ծավորձում են մեր Վահան և Մարիայի համար։ Ավելի բարձր, ավելի բարձր։ Աշխարը սիրով է լծվոտ ու իմ սիրող սրտի Ուրեն, ուրեն ծապրություն է, սիլի բարեկամեր, ավելի վարձ է, ծապրենք մեր կեղեցիք զույքի են դու ես է, ուրիշը չկա, կարոտել է իք է, զումոտը տեկա
բարձր եք ծափել մեր գեղեցիկ զույգի համար, հարգելի բարեկամներ։ Իմ սրտում ապրում ես, դու իմ կյանքի մեծ սերն ես, ու քեզ հետ եմ կյանքն իմ կիսելուս ես, դու առավոտ ես շատ հեռու, բայց մի օր տեսակ ես, ու ավերջ կողքիս ես լինելուս, ու ոչ մի ուժ մեզ չի կարող էլ բաժանել, մեր խոստումից չկա ոչինչ էլ առավել։ Համ սիրում ես, համ սիրում ես, համ էլ սիրում շպիտում ես, բա էսքանից հետո ոնց ես աշխարհի չափ չսիրեմ քեզ։ Համ սիրում ես, համ սիրում ես, համ էլ սիրում շպիտում ես, ես սիրով կուզեի հրավերեմ էր այսօրվա գեղեցիկ զույգի ծնողներին այս գեղեցիկ տանգոյին։ Հրավերենք մեր ծնողներին և բարձր ծափորենք իրենց համար։ Դու նման չես ոչ մենքին, դու ուրիշ աշխար ես, երկնային է սերը կոնսերտին, չես թողնի ինձ էլ մենակ, ես գիտեմ սիրում ես, ու միայն իմ սերն ես։ Եվ սիրով կուզեի հրավիրենք բոլոր ցանկացողների միանալու այս գեղեցիկ տանգոյին։ Հրավիրենք բոլոր ցանկացողների այս խանից հետո ոնց ես աշխարհի չափ չսիրեմ քեզ։ Համ սիրում ես, համ սիրում ես, համ էլ սիրում շպիտում ես, այս խանից հետո ոնց ես, ոնց չասեմ, որ երջանիկ եմ։ Համ սիրում ես, համ սիրում ես, համ էլ սիրում շպիտում ես, այս խանից հետո ոնց ես աշխարհի չափ չսիրեմ քեզ։ Համ սիրում ես, համ սիրում ես, համ էլ սիրում շպիտում ես, ես աշխարհի գանձը դու ես, միայն իմ ես, քո մերևի այս արևի շողի քեզ համար թողա մեր փայլի, սեր իմ քոչքերը թացեն ու իմ սիրտը բացեն միշտ հենց քեզ համար։ Համ սիրում ես, համ սիրում ես, համ էլ սիրում շպիտում ես, այս կանից է դողոց ես աշխարհի չափ չսիրեմ քեզ։ Համ սիրում ես, համ սիրում ես, համ էլ սիրում շպիտում ես, այս կանից է դողոց ես ոշազեմ բան երջանիկ ես, այս կանից է դողոց ես աշխարհի չափ չսիրեմ քեզ։ Համ սիրում ես, համ սիրում ես, այս կանից է դողոց ես, որից նորից հարգելի բարեկամներ, եկեք բարձր ծափորենք այս գեղեցիկ զույգի, ուրենուր է ծափորում այս գեղեցիկ զույգի համար։ Եվ սիրով հարավելեք բոլորին տարելու։ Երկու կողմ էր դարձան իրար խելամի, ավարտվել է ուրախություն սեղանի, ուրենուր է պարոները հայոց գիրի մեղոսով, իրեն ստած ժամի ասում ես։
Ես անում եմ քո բուրմունքից խենթանում եմ դու անվերջ ինձ ասում է ժամանակ չունեմ Ախր ինչպես հեռվից սիրեմ թող որ սերս ես վայելեմ չեմ ուզում որ ինձ ասե ժամանակ չունեմ Դե ինձ լսիր ու հասկացիր մի թող որ ես էլ ասեմ ժամանակ չունեմ Դե ինձ լսիր ու հասկացիր մի թող որ ես էլ ասեմ ժամանակ չունեմ Փոխադարձ է, բայց խաբելը ուրիշ հարց է, ես գիտեմ, որ ասում ես դա հորինված է Հասկացիր, որ քո սիրելը միայն ինձ սրտի համար է, մի թող որ ես էլ ասեմ ժամանակ չունեմ Դե ինձ լսիր, ու հասկացիր, մի թող որ ես էլ ասեմ ժամանակ չունեմ Դե ինձ լսիր, ու հասկացիր, մի թող որ ես էլ ասեմ ժամանակ չունեմ Սերեք բանի սերեք արում, ինչպես աստեմ ուսի, սերեք բանի ավոքի
I'm not afraid to die.
Ես արդեն տեսել եմ քեզ, երազում իմ միակա, բայց դարձար դու իրական